Հայաստանի և Եվրասիական տնտեսական միության անդամակցության հայտ ներկայացած երկրների միջև վերջին 1 տարվա ընթացքում գործակցությունն առավել զարգացել է, հասել գագաթնակետին։ Հսկայածավալ աշխատանք է կատարվել։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը գոհունակությամբ նշում է, ճանապարհային քարտեզով նախատեսված բոլոր միջոցառումները միջև տնտեսական միությանը Հայաստանի անդամակցումը կատարված են։ Այժմ իրականացում են նպատակահովված աշխատանքներ այն բոլոր կետերի կատարման ուղղությամբ, որոնք պետք է իրականացվեն անդամակցությունից հետո։ Մասնավորապես անհրաժեշտ ընդհանրացնել մեր գործարար հանրությանը այն նոր հնարավորություններին և կանոնակարգումներին, որոնք առաջանում են Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցությամբ։ Դրան էլ նվիրված է մեր այսօրվա միջոցառումը։ ԵՏՄ անդամպետությունների կողմից մշակված ծրագիրը նախատեսում է մինչև 2025 թվականը ծառայությունների ոլորտի համար ստեղծել ընդհանուր համակարգ։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի անդամ նախարար Տատյանա Վալովայան տեղեկացնում է՝ մի շարք ապրանքների համար կստեղծվի ընդհանուր շուկա։ Մի շարք ոլորտներում մենք չունենք միասնական շուկա, ինչպես օրինակ ալկոհոլի կամ դեղերի շուկաներն են։ Բանակցությունների արդյունքում որոշեցինք ունենալ ընդհանուր շուկաներ։ Մեր առջև հավակնոտ խնդիր ենք դրել՝ ոլորտ առ ոլորտ հասնել նրան, որ ունենակ ընդհանուր համակարգ։ Իր երկրում լիցենզիա ստացած ցանկացած կազմակերպություն կկարողանա ծառայություններ մատուցել Եվրասիական տնտեսական միության ամբողջ տարածքում։ ԵՏՄ ներկայացուցիչն ընդգծում է, հատկապես մեծ ուշադրություն է դարձվել ֆինանսական ոլորտին։ Հայաստանում ստեղծված և կենտրոնական բանկից լիցենզիա ստացած ցանկացած բանկ կարող է առանց հավելյալ սերտիֆիկացման աշխատել ամբողջ միության համար։ Կարծում եմ, սա կհետաքրքրի Հայաստանի բանկային ոլորտի ներկայացուցիչներին, իբրև տարածաշրջանային ֆինանսական կենտրոն ձեզ համար մեծ հնարավորություններ են բացվում։ Եվրասիական տնտեսական միության ստեղծումը ամենևին էլ ուղված չէ Եվրամիության դեմ, շեշտում է Տատյանա Վալովայան և հավելում. ԵՏՄ-ն Եվրամիությանը դիտարկում է որպես գործընկեր, որի հետ պատրաստ է և երկխոսել, և գործակցել։ Ազնիվ Կարապետյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։